Մոսկվան եւ Կիևը հուսով են, որ իրավիճակը խաղաղ ճանապարհով կարգավորելուն ուղղված ջանքերը կշարունակվեն։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանը հետաքրքրված է բանակցությունների նոր փուլերի շուտափույթ անցկացմամբ։ Նա ընդգծել է նաեւ, որ Անտալիայում կայանալիք դիվանագիտական ֆորումի շրջանակում Ռուսաստանի եւ Ուկրաինայի արտգործնախարարների հանդիպումը շատ կարևոր է։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին իր հերթին նշել է, որ ուկրաինական կողմը պատրաստվում է Ռուսաստանի հետ բանակցությունների հաջորդ փուլերին։ Մեր պատվիրակությունն արդեն վերադարձել է Բելարուսից, նրանք կզեկուցեն ինձ արդյունքների մասին, հավելել է նա։ Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ ռազմական գործողությունն իրականացվում է ըստ ժամանակացույցի, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա հավելել է, որ գործողության խնդիրը ոչ Ուկրաինայի օկուպացիան է, ոչ այդ երկրի պետականության ոչնչացումը, ոչ էլ գործող իշխանության տապալումը։ Արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը Կիևին կոչ է արել ձեռնարկել հնարավոր բոլոր միջոցները խաղաղ բնակչության անվտանգ տարհանումն ապահովելու համար, ընդգծելով, շատ հաճախ Կիևը գործնականում չի կատարում ձեռքբերված պայմանավորվածությունները։ Հուսով ենք բանակցությունների հաջորդ փուլերում էական առաջընթաց կգրանցվի, նշել է նա։ Անդրադառնալով Ռուսաստան-ՆԱՏՕ հարաբերություններին, Զախարովան շեշտել է, Ռուսաստանը երբեք չի սպառնացել և չի սպառնում ՆԱՏՕ-ին, սակայն պահանջում է հարգել անվտանգային հարցերում իր օրինական շահերը։ Նա նաև մտահոգություն է հայտնել, որ դաշինքն ուժեր է կուտակում արևելյան Եվրոպայում։ Today I'm announcing the United States is targeting the main artery of Russia's economy. Ես հայտարարում եմ, որ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգները թիրախավորում է Ռուսաստանի տնտեսության գլխավոր զարկերակը։ Մենք արգելք ենք սահմանում ռուսական նավթի ու գազի ներկրման վրա։ Այս հայտարարությամբ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ազդարարեց էներգետիկ ոլորտի վրա տարածվող նոր պատժամիջոցների մասին։ Ըստ Բայդենի, որոշումը կայացվել է եվրոպական և մյուս դաշնակիցների հետ խորհրդակցությունների արդյունքում։ Այնուհանդերձ, ամերիկյան կողմը հասկանում է, որ եվրոպայում դաշնակիցները չեն կարողանա միանալ ներմուծման արգելքին։ Միևնույն ժամանակ Սպիտակ տնից հայտնել են, որ Միացյալ Նահանգները մտադիր չէ հետևել Ուկրաինայում ոչ թռիչքային գոտի ստեղծելու կոչերին։ Դա կնշանակեր Ռուսաստանի հետ պատերազմ։ Վաշինգտոնը սկսել է աշխատել նաև մատակարարման այլ ընտրանքային աղբյուրներ գտնելու ու որպես հնարավոր տարբերակ է դիտարկվում Վենեսուելան։ Միացյալ Նահանգների իշխանությունները հայտնել են, որ պատրաստ են թույլատրել վենեսուելական նավթի ներկրման սահմանափակումները փոխարինելու ռուսական էներգակիրները։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ողջունել է Միացյալ Նահանգների կողմից նոր պատժամիջոցների սահմանումը եւ հայտարարել, Կիևը ռուսաստանի դեմ կոշտ պատժամիջոցներ է ակնկալում նաեւ Եվրամիությունից։ Եվրոպական կողմը սակայն դեռ չի շտապում սահմանափակել ռուսական էներգակիրների ներմուծումը։ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ մտադիր չեն հետևել Միացյալ Նահանգների օրինակին, սակայն միությունը գազի այլ ընտրանքային աղբյուրներ է փնտրում։ Նա Եվրոպայի բնակիչներին կոչ է արել խնայել էներգիան ռուսական գազից կախվածությունը նվազեցնելու համար։ Էներգետիկ պատժամիջոցներին դեմ է արտահայտվել Հունգարիան։ Ռուսաստանի էներգետիկ ռեսուրսները որոշիչ դեր են խաղում։ Հունգարիան այնպիսի որոշումներ չի կայացնի, որոնք կվնասեն իր ժողովրդին, հայտնել են երկրի արտաքին գործերի նախարարությունից։ Անդրադառնալով էներգետիկ ոլորտում Ռուսաստանի դեմ Միացյալ Նահանգների պատժամիջոցներին, Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Վաշինգտոնը դեֆակտո տնտեսական պատերազմ է վարում Ռուսաստանի դեմ։ Իրավիճակը համաշխարհային էներգետիկ շուկաներում տուրբուլենտ է եւ հայտնի չէ այդ տուրբուլենտությունն ինչ մակարդակի կհասնի, նշել է նա։ Պեսկովը հայտնել է նաև, որ Ռուսաստանը միջոցներ է ձեռնարկում երկրի տնտեսության վիճակը կայունացնելու համար։ Նրա խոսքով առաջիկա ժամերի ընթացքում կմշակվի այն հումքի և արտադրատեսակների ցանկը, որոնց ներմուծումն ու արտահանումը պատժամիջոցների ֆոնին կարող է սահմանափակվել։ Չինաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունն էլ համոզված է, ռուսական էներգակիրների արտահանման սահմանափակումից կտուժեն բոլոր կողմերը։ Պեկինը դեմ է միակողմանի պատժամիջոցներին, որոնք հիմնված չեն միջազգային իրավունքի վրա։ Դա մեզ ոչ միայն խաղաղություն չի բերի, այլև լուրջ խնդիրներ կստեղծի երկրների տնտեսությունների համար, հայտարարել է նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Եվրամիության անդամ երկրների մշտական ներկայացուցիչները համաձայնեցրել են ավելի քան 100 ռուս գործարարի և ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձանց ու նրանց ընտանիքների անդամների դեմ նոր պատժամիջոցները։ Բելարուսական 3 բանկ անջատվել է Swift համակարգից։ Եվրահանձնաժողովը փորձում է սահմանափակել կրիպտոարժույթներին Մոսկվայի հասանելիությունը, մեծացել է նաև արտահանման ոչ ենթակա տեխնոլոգիաների ու ապրանքների ցանկը։ Հաստատվել են ծովային հատվածին վերաբերող սահմանափակումները։ Լեհաստանը պատրաստ է իր բոլոր MiG-29 ինքնաթիռներն ուղարկել Գերմանիայում գտնվող ամերիկյան Ռամշտեյն ավիաբազա, ասված է Լեհաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Խոսքը ավելի քան 2 տասնյակ կործանիչների մասին է։ Ենթադրվում է, որ այդ ինքնաթիռներն այնուհետև ՆԱՏՕ-ի որոշմամբ կտրամադրվեն Ուկրաինային։ Ավելի վաղ պաշտոնական Վարշավան հայտարարել էր, որ ինքնաթիռներ չի ուղարկի Ուկրաինա, քանի որ ռուս-ուկրաինական հակամարտության անմիջական կողմ չէ։ Վոլոդիմիր Զելենսկին արձագանքել է Լեհաստանի որոշմանը, հայտարարել՝ պատասխանատվությունից մի խուսափեք, մեզ ինքնաթիռներ ուղարկեք։
Մենք գիտենք, որ ամերիկյան կողմի եւ Լեհաստանի միջև պայմանավորվածություն է ձեռք բերվել, բայց միևնույն ժամանակ լսում ենք, որ Վաշինգտոնում ասում են, թե Լեհաստանի առաջարկն անհիմն է։ Մենք պատերազմում ենք, խոսքը մարդկային կյանքերի մասին է, հնարավորինս շուտ լուծեք այս խնդիրը, նշել է Զելենսկին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։